1989 թվականներուն եղբայրասպան բադերազմի եւ այլ արհավիրքներու մեջ այլ գենցաղային անրաժեշտ գարիկներու գողքին հայկական շարքը շրջաններու մեջ հացի դակնապ գոյություններ հացը կարելի չէր ապահովել նաև դրամով այս գացության մեջ գներեք այսօր մդերմի գանտիբումը ուրիշներ ալ թերևս ունիմ վկայություններ ես ալ ընտունեցեք երկու վկայություն ցեզի հետ գիսելու առաջինը Սարտարաբադ եւ Աղբալյան հոյտա ագունքներու միջև հացի փոխադրության աշխատանք պիտի կատարվի։ Պատասխանատու ընկերը օրվան պիտի ճշտե լիպանահայ օգնության խաչի փոխադրագարկով եւ ջերմակ տրոշակով երկու երդասարտի բարդականությունը որբեսի հացը հասցնեն։ Գամավորները շատ են եւ սակայն երկու հոգի անպայման կբնտեն։ Պատասխանատուն մեգուն քովը կգանչե, մեր բոլորին դիմաց կտեսնենք ագումպի մոտքին եւ քիչմը տաց աչկերով գսե՝ դղաս տուն դամ մեկ հադիկնես մեկ գոմ գեցիր մյուսը բիդերտա։ Երկրորդը Դարձյալ հացի դակնաբի այս հանգրվանին բնականաբար բոլորին անխտիր դրամի հարց գոյություն ունի այդ հացը պիտի բաժնվի Լեմագաններ հանգարց գնշմարեն հայորդ իմը ներգայացած է իր բաժինը արտար բաժինը ստանալու բայց գնդվզին եւ քիչ բարձր ցայնով գայտնեն ընկերներ Այս անցը մենք տաշնակցության օրացույցը երբ կպաժնեինք իր դանդուրը մեր դիմաց չպացավ Տաշնակցության ագումպի ներգայացիչ հերթապահ օրվան գգանչե երդասարտները իր մոտ եւ գսե դղակ մենք բոլորս մեկ ընտանիք ենք անպայման այդ վարյանին չուզեց ծեզի վիրավորել դերևս իր մոտ գումար չգար եւ ադոր համար դուրը չպացավ հաջորդ օրը նույն լեմագանները օրացույցը եւ երկու գաբոցած գդանին հայորտին բնակարանը նաեւ ինչու գսեմ սիրելիներ այս բոլորը այսօր ամենդեղ միասինը դարձած է լոզունգ բոլոր ընդրացանգերուն համար մենք հարց չունենք բայց մեր միասինը Հիմնված է գենսապորցի վրա, հիմնված է մեր ժողովրդի անվերաբախ վստահության վրա, մեր ժողովրդանը վեր ծառայության վրա։ Հետևաբար մենք միասին ենք։ Ցեի ներգաներ։ Գտնվինք Լիբանանի պատմության անգյունատարցային կարևոր փուլի մտիմաց։ Երկրի աբրած ընկերադնդեսական ճգնաժամը անտամալուծած է pedagan ամբողջ համագարկը եւ անոր հետևանքները իրեն ջիրաններուն տակ առած են երկիր ամբողջ եւ ամեն օր քիչ մ ավելիով գճնշեն քաղաքացի արորիային վրա եւ պաստորեն ապրիլն ու գոյադեվելը եկեք ընդունինք դարձած է մղծավան չուդարաբան Այս գացուտենեն ամասն չի մնար լիբանահայությունը, որ վերջին երկու տարիներուն դեմ հանդիման կգտնվի աննախընտած դժվարություններու, հավաքական ու անհատական մագարտակներու վրա։ Ահա վասիկ, այս գացության մեջ լիբանան կպատրաստվի դիմավորելու 15 մայիսը, երբ բոլորը կփորձեն համոզել իրենք զիրենք եւ իրենց շրջապատը որ երես փոխանական ընդրությունները գտնան ստեղծել շրջատարձը եւ երկիրը
ճգնաժամեն դուրս բերելու ճամպա մահարտել ու վերագանքման ուղիի վրա թեգուզ աղոտ, բայց անպայման լույսը ու հույսի նշույլը պանալ։ Լիբանահայությունը իր գարկին վերանորոգ հույսով գնահի այս ընդրություններուն և ունի անշուշտ իր արտար ակնկալությունները։ Հայ հեղափոխական տաշնակցության ընդրական մեքենան ամիսները ի վեր լծված է աշխատանքի և գուսակցական ու համագիր գամավորներու սկապանակմը ամենօրյա տրույտով մասնակից է ընդրական գործընթացին։ Վստահաբար մինչև 15 մայիս դագավին բավական գործ կգադարելիք, սակայն վստահ ենք նաև, որ աշխատանքի խանդավառությունը պիտի շարունակե մնալ արգա ու նաև զավալի։ Հոյիտա Լիբանանի գետունական կոմիտեն անցնող ամիսներում ձեռնարկած էր քաղաքական, ընդրական և հարաբերական լայն աշխատանքի իր ընդրական տաշնակցությունները բյուրեղացնելու համար։ Մայրաքաղաք Բեյրութ առաջինի, հյուսիսային մետնի և զահլեի ընդրաշրջաններու մեջ հայ հեղափոխական տաշնակցությունը այսօր կներկայանա 5 տեկնազուներով։ 2018-ին առաջին անգամ գործադրության տրված ընդրական օրենքը և ընդրության ձեռքբերված արդյունքը բնական է, որ այլ գողմերու նման հիմնական առանցքը հանդիսանային մեր ընդրական ընդհանուր ռազմավարության և մարդավարական մոտեցումներուն։ Բոլոր շրջաններու մեջ արգա է ընդրաբայկարի սուր դրամատրություն։ Ցանգերու և տեխնազուներու արադությունը նոր դիմակից մտված է այս ընդրուչանց։ Անցնող 2 տարիներուն օգտագործված բարաբաշարը ներգա է քարոշաշավի պեմերուն վրա։ Գմերժվի այսպես ասած հինը և ամեն գոմ գործե երկրի աբրած դժգույն իրավիճակի պատասխանատվությունը պարտել դիմացի կողմին վրա և ինքզին կիպրե փրկարար ներկայացնել առանց սակայն հստակ տեսլականի ու պատկերացումի։ Խառնաշփոթ ու քաոսային այս իրավիճակի մեջ մեզի գինա ապահով բահել սիրելիներ մեր հարազատ տունը, այսինքն մեր համայնքը։ Այս առակելությունը անշուշտ պատասխանատվության ու հանձնարարության դիմաց կտնե բոլորս անխտիր։ Հերու աղմգարար ու բռնասպոսիկ մտնոլորտ է, մենք բարդավոր ենք այս ընդրություններուն մեզի յուրահատուկ օրինագելի մասնակցությամբ, գեցվածքով և բահվածքով, անգամ միևս ցույց տալու բոլորին անխտիր, որ Լիբանան հայրենիքի դիմակրաված դժվարություններու ու մարդահրավերներու հաղթահարումը պայմանավորված է բոլոր կողմերու մասնակցությամբ։ Իրերահաջորդ անգամներ փորձը ցույց տված է, որ ինչալ ըլլան աշխարհակաղակական և շրջանային գործոններու աստեցության դարողությունը ոչ մեկ գոմ գրնա այլամերժություն դրսևորել իր քաղաքական ընթացքի մեջ և դիմացինը չեզոքացնելու արշավի ձեռնարկել։ Մեր, այսինքն հայկական օրագարկի մեջ ոչ մեկադեմ մաս կազմած է հայրենասիրության բարենիշերու պաշխումը։ Միաժամանակ սակայն չենք արդոնաց ոյև է գողմի գամանհադի հայրենասիրական հորտորներ դալու մեզի։ Մեր օրագարկին մաս չեք ազմած երբեք ժողովրդավարության կողին դակ ու ժողովրդավարությունը ձանրակույն ձևով չարաշահելով ամեն տեսակի արժեչապերու ոտնահարումը։ Սակայն չենք արդոնաց նաև, որ ոյև է գողմ գամ անհատ ժողովրդավարության շինձու տասեր պաշխե մեր միջավայրի մեջ, որովհետև մեր ամբողջ կարապարախոսությունը և աշխատանքային ընթացքը գպխի ժողովրդավարության ագունքներեն ու ժողովրդանվեր ծառայութենեն։ Մեր օրագարկին ոչ մեկադեմ մաս կազմած է ընկերային արտարությունը ու ժողովրդի դարրական գենցաղային իրավունքներու պաշտպանությունը ծառայեցնել քաղաքական ընդրական նեղմիտ հաշիվներու։ Եվ սակայն չենք արդոնաց երբեք, որ ոյև է գողմ կամ անհատ այս իմաստով փորձե աստեցության ոլորտներ ստեղծել մեր միջավայրի մեջ։ Մենք բոլորեն ավելի և բոլորեն առաջ
լավաբես ըմբռնածենք ժողովրդի ցավն ու դարաբանքը, միշտ ականջալուր եղած անոր ընդվզումին եւ ցասումին ու թարգմանը անոր ագնգալություններուն, սակայն չենք արդոնած ու չենք արդոներ այսօր, որ մարդիկ շահակործելով ներկա ճգնաժամը փորձեն ժողովուրդը, մեր ժողովուրդը մոլորեցնել, շվարցնել ժամանակավոր եւ սակայն միաժամանակ վտանգավոր աստեցության գոդիներ ստեղծել եւ անոր արժանապատվությունը վիրավորել։ Հարկերի ժողովուրդ, դուք ձեր քվենդալով հայ հեղափոխական ճաշնակցության, ձեր անվերաբավ վստահությունը հայտնելու գողքին ճաշնակցությունը գտնեք բարդավորություններու եւ բարդականություններու դիմաց։ Ձեր քվեն բարդավորեցնող է մեզի ճաշնակցության։ Մեր ժողովրդանը վեր աշխատանքը զավալելու եւ համայնքի դեսլականները իրագործելու առումով։ Դուք համոզված եք, որ ձեր քաղաքացիական իրավունքներու պաշտպանությունը կարելի է երաշխավորված դեսնել այդ ձեր օրինագելի քվեի մեջ, որուն արժեքը անկին է, որուն էությունը ուրիշ է, հպարտություն արտող է եւ անգշարնագե մնալ վահան ու զրա մեր գոյության երթի մեջ։ Դուք ձեր քվեն դալով հայ հեղափոխական ճաշնակցության գուկակ վերաշեշտադրելու այս համայնքի համահայկական տերագադարությունը մեր համասկային դեսլականներու եւ նպատակներու իրակորձման ջամփուն վրա։ Դուք ձեր քվեն դալով հայ հեղափոխական ճաշնակցության գուկակ պատկամելու բարեկամին տեհագարագորտին, որ ինչքանալ տարն ըլլամ պայմանները, լիբանանահայությունը պիտի վերակտնե իր գենսունակությունը եւ վարբահե իր ստանցնած ճահը։ Այդ ճահը պիտի մնա անմար, շնորհիվ ծեզի, շնորհիվ մեր բոլորին եւ մենք միասին, ինչպես երեք, նաեւ այսօր եւ միշտ պիտի քալենք, պիտի քալենք հբարտ ու խրոխտ։ Դուք եւ մենք այսօր ժամանակ չունենք մեր համայնքի միագամությունը, ուժագանությունը հարվածել փորձող հնամաշ ու շադոն ցախողած հագատաշնակցական արշավներով եւ ցեղարցակումներով սպաղելու, ոչալ ստաբադիր դեղեցություններով լարված թագարտներու մեջ ինալու։ Մենք միասնապար բիշարնագենք մեր կորձը, արժանապատիվ հայու կորձը, քաջերու կորձը, քաջությունն ու ինքնավստահությունը բիդի դարձնենք մեր բնապանը ու կալենք առաջ։ Արդոնեցեք այստեղ վերձանելու 1946-ին կրված ճաշնակցական հախուրն մտավորական Էդվարդ Բոյաջյանի հետևյալ դողերը, որոնք այսօր հարազատորեն գբահեն իրենց աշմեականությունը։ Չեն հավնիր ճաշնակցության, գուդան արմուկ, գից գնեն խոշոր սպառնալիքներ, գպամպասեն, գամվանարգեն, գուրանան, ծավալի է։ Պատմությունը սակայն գարցանակրե յուրականչյուրին արժեքը, գուդա համապատասխան որակումները։ Մինչ այդ ճաշնակցականը գտանի իր կորձը, գտանի ասկային մեծ պատասխանատվություններուն դժվար, այլև քաղցր պերը։ Ճաշնակցականը գերազանցաբես գաղապարական էյակ է եւ գազմագերբությունը, այն մեծ գազմագերբությունը, որուն կպատկանի ինք անսասան գաղապարներու հզոր աշխարհն է։ Սիրելիներ, մենք բարդավոր ենք միասնապար այս համայնքի պաշտպանության ու հարաճընտածին համար մեր նախնյաց գադարած գործը գենսավորել միացյալ աշխատանքով։ Ուրեմն, օն առաջ գործի եւ ազնիվ պայքարի, եկեք բոլորս միահամուր ու միասնագամ ընենք այսօր, ասենք այսօր ներգա եւ 16 մայիսին շնորհավորենք Սիրար, գեցե Լիբանանը, գեցե Լիբանայությունը։